Սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ բոլորիդ։ Առաջարկում եմ մի քանի վարկյան սպասենք, մինչ մեր ընկերները կմիանան մեզ։ Ուզում եմ ասել, որ շատ կարևոր թեմա եմ շոշափելու, խոսքը վերաբերում է այսպես ընտրական process-ների վրա ազդելուն, խոսքը վերաբերում է ընտրակաշարքներ բաժանելուն, անհարկի այսպես ճնշումներ գործադրելուն, և անպայման ուզում եմ նաև այս ֆորմատն օգտագործել և մարդկանց կոչով դիմել։ Խնդրում եմ նաև ուղիղ եթերով սկսվեք։ Ես իմ նախկին ուղիղ եթերի ընթացքում, ովքեր որ տեսել են իմ ուղիղ եթերը նախորդ, հայտարարություն տարածեցի և խնդրեցի իմ Facebook-յան ընկերներին, իմ հետևորդներին, որ եթե հանդիպեն ընտրակաշարքի դեպքերի, անպայման կիսվեն ինձ հետ։ Եթե հանդիպեն այսպես ճնշումներ գործադրող հերոսակախմբերի, անպայման կիսվեն ինձ հետ։ Ու ի պատիվ իրենց ես ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել բոլոր այդ քաղաքացիներին, ովքեր որ վստահել են ինձ և ուղարկել են այդ ամբողջ փաթեթը, այսպես ասեմ, ես շնորհակալություն եմ հայտնում իրենց, և ևս մեկ անգամ առիթն օգտագործելով ուզում եմ դիմել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որ որևէ այդպիսի դեպքի հետ, եթե առնչվում եք և ինքներդ ձեր դեմքով ցանկություն չունեք դա բարձրաձայնելու, առանց որևէ վարկյան կասկածելու կարող եք ուղարկել իմ Facebook-յան էջին, և ես գաղտնիությունը երաշխավորում եմ և ամեն ինչ կանեմ, որ ընտրակաշարք կոչվող այս մետաստազը արմատախիլ անենք մեր հասարակության միջից։ Ինձ թվում է արդեն հասկացաք, որ բազմաթիվ փաստեր են ինձ մոտ կուտակվել։ Ես փաստերի մի մասով կիսվել եմ արդեն իսկ իրավապահ մարմինների հետ, մի մասը առայժմ չեմ բարձրաձայնել, բայց ուղիղ կապ եմ հաստատել մարդկանց հետ, ովքեր որ առնչություն ունեն ընտրակաշարքի և այս ճնշումների պրոցեսների մեջ, հա, և հասարակ քաղաքացին, ով որ, չգիտեմ, մի գուցե սոցիալական պայմաններից ելնելով, մի գուցե այսպես, չգիտեմ, ծանոթին այսպես կուլ գնալու հայկական այս տխուր ավանդույթն է աշխատել, ես նրանց հետ եմ առաջին հերթին կապնվել և խնդրել եմ նրանց, որպիսի իրենք դիմեն ոստիկանություն, դիմեն իրավապահ մարմիններին և ամեն ինչ անեն, որ այդ ընտրակաշարք բաժանող խմբավորումը դատվի։ Մարդիկ, ովքեր ականջալուր կլինեն, փառք ու պատիվ իրենց, որովհետև իրենք իրենց սխալը գիտակցել գիտեն, իսկ մարդիկ, ովքեր ականջալուր չեն լինի, ուրեմն թող լսեն այս իմ ուղիղ եթերը և համոզված այսպես սպասեն իրենց օրվա, որովհետև նորից եմ կրկնում, թե ընտրակաշարք բաժանողը, թե ընտրակաշարք վերցնողը դատվելու է, ով ուզում է լինի, պիտի դատվի։ Ծա ընտրակաշարքի մասով։ Ջորջան, օրեր առաջ ես այսպես Facebook-յան գրառում արեցի և ասացի, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը երևի թե տեղյակ չէ, որ պիտի չխառնվի քաղաքական գործընթացներին և պիտի դրսևորի չեզոքություն։ Բայց գնալով ինֆորմացիաները տարբեր աղբյուրներից, գալիս են, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի բազմաթիվ սպասավորներ այս օրերին զբաղված են կռելու մեծ ցանկություն հայտնած հայտնի անբաստանյալի քարոշչությամբ։ Եվ այո, փաստերը հրապարակվելու են։ Հոգևորականները թող զբաղվեն հոգևոր քարոշչությամբ և եկեղեցու խնդիրներով, ու որևէ մի
շրջանակի այսպես աջակցություն չհայտնեն։ Առայժմ ես նորից եմ կրկնում, հոգևոր թևը ծառայում է կռելու ցանկություն հայտնած երկրից թիվ 1 ամբաստանյալին։ Թաղումների են գնում, թաղման արարողություն են անում, արարողությունն անելուն պես սկսում են զբաղվել քարոշությամբ քաղաքական։ Լավ, դուք սերբություն ունեք։ Ինչպես կարելի է, էլի գնալ որպես հոգևորական մասնակցել թաղման արարողությանը, իրականացնել այդ պրոցեսը, ինչպես հարկն է, ու դրանից հետո զբաղվել քաղաքական քարոշությամբ, ես ուր ենք ասել։ Ես ուր ենք ասել, ժողովուրդ։ Մի արեք, գնացեք մաքուր, մաքուր ճանապարհով ընտրություններին։ Գիտեք, հայտարություններ են անում հակառակ այսպես թևից, ընդդիմադիր այսպես կոչված ամբաստանյալի թևից, որ իշխանությունը գործադրում է այսպես վարչական լծակները և ճշումները գործադրում։ Գիտեք, ես էլ ինձ մոտ հարց է առաջացել և ես ինքս փորձում եմ ուսումնասիրել առասարակ դաշտը, միգուցե իրոք այդպես է։ Ուսումնասիրելու ընթացքում գիտեք ինչ եմ հայտնաբերում։ Դպրոցի տնորեններ, դպրոցի ուսուցիչներ հանգրվանել են անպատվաբերների ցուցակում, հանգրվանել են երկրի թիվ 1 ամբաստանյալի ցուցակում, ու դեռ սրանք հայտարարում են, որ երկրում վարչական այսպես ռեսուրս է կիրառում, ու դպրոցի տնորեններին, ուսուցիչներին ստիպում են ձայն հավաքել իշխանության օգտին։ Եթե սա իրականությանը համապատասխաներ, ես առաջինը կթքեի նրանց երեսին։ Բայց դուք զբաղված եք կեղտոտ մանիպուլյացիաներով, կեղտոտ, որովհետև դուք ինքներդ գիտեք, երբ որ դուք ձեր կեղտոտ ճակատով դուրս գաք հասարակ Հայաստանի Հանրապետության քաղաքացու առաջ, քաղաքացին թքելու է ձեր ճակատին ևս մեկ անգամ։ Դրա համար եք դիմում այս միջոցներին, պաչկեքով գումարներ, հիմա դրան էլ կանրադառնամ, համայնքապետեր, նախկին համայնքապետեր, ներկա գործող համայնքապետեր, այդ դուք այդ ինչ արյուծի կաթեք խմել, ես հետ եմ ուզում հասկանամ, այսպես բացահայտ համայնքներում շրջում եք, ցուցակագրում եք, ուղորթում եք, գնացեք, ընտրեք, վերջում էլ ասում եք պատիվ ունեմ։ Եփած հավի ծիծաղն է գալիս։ Ես դիմում եմ ոչ թե այս բաշի բոզուկներին, սիրելի հայրենակիցներ, դիմում եմ հասարակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Մի գնացեք ընտրակաշարք վերցնելու ճանապարով։ Ես ասում եմ, եթե ստացա համապատասխան տեսահոլովակը, համապատասխան ձայնագրությունը, որտեղ որ փաստվեց, որ քաղաքացին ևս գնացել է ընտրակաշարք վերցնելու ճանապարով, դուք ևս դատվելու եք, այնպես որ մի գնացեք ու մի քանի կեղտոտված գրոշների պատճառով ուղակի այսպես սարոք մի վերցրեք, հա, ժողովրդական լեզվով ասեմ, մի արեք, չարժի։ Խնդրում եմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, ձեռքի տակ, եթե ունենում եք նմանատիպ նյութեր, ուղարկեք իմ Facebook-յան էջին, ես նորից եմ ասում, 100% անոց ձեր անձի գաղտնիությունը երաշխավորում եմ և ամեն ինչ անելու եմ, որ թե ընտրակաշարք բաժանող բաշի բոզուկը, թե ընտրակաշարքին կուլ գնացող ու վերցնող հասարակ քաղաքացին պատժվեն, դատվեն։
Մենք պիտի կարողանանք արմատախիլ անել այս մետաստազը, որ մտել է, որ մցրել են տարիներ շարունակ մեր հասարակության մեջ։ Ու գնանք ընտրությունների, գնացեք ընտրությունների, ընտրեք մարդկանց անցած ճանապարհը, ովքեր են եղել մարդիկ, այսօր հայտ են ներկայացել մարդիկ, ովքեր որ պիտի վաղուց դատված լինեին։ Նայեք, թե այս մարդիկ ինչ են արել առհասարակ իրենց կյանքում, Հայաստանը ինչ օրի են հասցրել սրանք, նայեք, ովքեր են առաջադրված, ինչ նոր ուժեր կան, ովքեր են նրանք, ինչ ճանապարհ ունեն անցած, ինչ ապագայի տեսլական ունեն, ու ձեր ընտրությունը ճիշտ գնացեք, ձեր խղճի կամոք կատարեք ձեր ընտրությունը, առանց որևէ ընտրակաշարքի, առանց որևէ տոպրակի, քսակի, դա որևէ լավ տեղ չի տանելու մեզ։ Գնացեք, ընտրեք նրան, ու որ դուք եք ցանկանում իրապես, ընտրեք, որպեսզի ընտրելուց հետո դուք ունենաք այդ բավարար լեգիտիմությունը նրա կողքից բռնելու եւ պահանջելու, որ նա աշխատի։ Բայց եթե դուք գումար վերցրեցիք, գումարի դիմաց ընտրություն կատարեցիք, դուք նրանց աչքի առաջ մուրաց կան, որպես քաղաքացի զրո վաճառվող տեսակ եք, սա միշտ հիշեք։ Ժորժան, խնդրում եմ ուղիղ եթերովը սկիսվեք եւ ընտրակաշարք եւ տվողին եւ վերցնողին ձեր ունեցած հնարավորությունների չափով նաեւ դուք հանդիմանեք, հասարակական պարսավանքի ենթարկեք, որ մարդիկ չգնան այս քայլին։ Ես ընտրակաշարք վերցնողներին, բացի նրանից, որ տալու եմ իրավապահ համակարգի ձեռքը, ես նաեւ ընտրակաշարք վերցնողին անուն ազգանունով նկարով հրապարակելու եմ, որ դուք ամաչեք ձեր յուղ դուրս գալ, որովհետև այդ ձեր 5000 10000 դրամները, ձեր պարկո բրինձները հասցրեցին Եռաբլուրը, այն Եռաբլուրը, որ ունենք այսօր, հասցրեցին Արցախի մի մեծ հատվածի կորստի, հազարավոր զոհերի, բանդուկ դարձած հայության։ Վերջապես դիտակցեք, որ դա ախտ է հասարակության մեջ մեր։ Այսքանը, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ շատ հետևելու համար, կարող եք կիսվել ուղիղ եթերովս եւ նորից եմ կրկնում, դուք եւս ամեն մեկդ ամեն ինչ արեք, որ ընտրակաշարքի այս արատավոր երևույթը մեր հասարակության միջից արմատախիլ անենք, եւ ինչու ոչ նաեւ այս ամբողջ process-ների ընթացքում հայտնաբերեք այն խմբակներին, խմբավորումներին, ովքեր որ զբաղվում են դրանով, ու նաև իրավապահ համակարգը պետք է շատ կոնկրետ արձագանքի այս դեպքերին, ու նմանատիպ մարդիկ, այո, պիտի մի քանիսը, մի քանի տասնյակը պատժվեն, իրոք դատվեն, որ հասարակությունը իր վերջով հասկանա, որ դա չի կարելի, օրենքով արգելված է։ Այսքանը, ժողովուրդ ջան, շնորհակալ եմ շատ, լավ եղեք։